Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղի ծարապյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին սարած մնաց երկու բար այն օրվանից սիրո համար կղզին կոչվեցող թամար Մամ, ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պապայի մոտ ուղղակի հոգնեցություն է։ Պապան էս վերջերս շատ լարված էր։ Այ կտեսնես, հիմա բժիշկները դուրս կգան ու կասեն, որ ամեն ինչ լավ է, կարող ենք տուն գնալ։ Դու ճիշտ ես։ Դու ճիշտ ես։ Ես ուղղակի վախեցա։ Վախեցա կորցրեցի ինձ։ Պապայի մոտ ամեն ինչ լավ կլինի, ուղղակի ինքը հոգնած էր ու գերլարված էր։ Ամեն ինչ լավ կլինի, ես ուղղակի մի պահ կորցրեցի ինձ։ Դու էլ մի լացի։ Չեմ լացում։ Վերջ էլ չեմ լացում։ Կարող եմ տեսնել ամուսնուս։ Դեռ ոչ, ձեր ամուսնուն հիմա հետազոտում են, որոշակի բարդություններ կան, այդ իսկ պատճառով ընթացքը ձգձգվում է։ Ինչ բարդություններ։ Խնդրում եմ ձեզ մի լարվեք, հանգստություն պահպանեք, մի փոքր պետք է սպասեք, հետո կարող եք տեսնել ձեր հիվանդին։ Բայց հիմա պապաս ոնց է, ինչ վիճակում է։ Լավ, վիճակը կարելի է դրական գնահատել, կյանքի սպառնացող վտանգ չկա։ Հնարավոր է հենց սպազմն է եղել ուշաթափության պատճառը, բժիշկը ձեզ հետո ամեն ինչ մանրամասն կբացատրի։ Դու ճիշտ էր, ես հաստատ ձեր տանտեղը չէի գտնելու։ Շատ կա, որ հասնենք։ Չէ, հասնում ենք հեսա։ Ռաֆը տես մի լարվի, քո տուն ես գնում։ Չէ, Գրիգ, էդ իմ տունը չի։ Ես քեզ ասել եմ, որ ես հանդիպումը ընդամենը… Էս ընդամենը սկիզբն է։ Առաջի քայլն է իրար հասկանալու համար։ Տանն էլ լարված սպասում։ Ատոմ։ Գրիգոր ես հասել։ Հեսա հասնում ենք, հոպարը մտ գինիր ուզեմ մտ այդ խանութից չգտա, հեսա ուրիշ խանութ եմ ուզում մտնեմ։ Գրիգ, խնդրում եմ քեզ շուտ արի հիվանդանոց։ Ինչ ա եղել, Տոմա։ Գրիգ, մենք հիմա հիվանդանոցում ենք, պապան է վատացել, բերել ենք հիվանդանոց, որ տեսնենք ինչ ա եղել։ Խնդրում եմ, հիմա արի հիվանդանոց։ Ինչ։ Ինչ ես խոսում, Տոմա։ Հիմա հետազոտում եմ պապային, որ իմանամ որն է նոպայի պատճառը։ Խնդրում եմ արի հիվանդանոց։ Ինչ նոպա, Տոմա, գժվել ես։ Գրիգ, խնդրում եմ քեզ, հենց հիմա արի հիվանդանոց։ Բայց տատին ոչ մի բան չասես։ Հետո, չգիտեմ, մի բան կմտածենք, կասենք։ Ինչ-որ բան է եղել, Գրիգ։ Հոպարն է վատացել տարեն հիվանդանոց։ Լավ, Ռաֆ, արի սենց անենք, արի ես քեզ տանեմ տուն։ Գնամ տեսնեմ ինչ ա եղել հոպարին, հետո կզանգեմ, կապի մեջ կլինենք։ Ես էլ եմ գալիս հետդ։ Հիվանդանոց։ Հիվանդանոց ես ուզում գաս։ Հա։ Չգամ։ Արի, եթե ուզում ես, ավելի լավ։
Ինչ ա եղել հոպարին, ինչ է վատացել։ Գրիգ դե ես ու մաման տանն էինք, պապան էլ հետո Լավ, հանգստացի։ Ամեն ինչ լավ կլինի։ ուղղակի բժիշկները չեն թողում, որ ներս մտնենք։ Ոչ մի բան չեն ասում։ Մարոն որտեղ է։ Բժիշկի մոտ է։ Լավ, ոչինչ։ Կսպասենք Մարոն կգա, ամեն ինչ կիմանանք։ Իհարկե տեղը այդքան էլ հարմար չի, բայց ծանոթացեք Ռավտոմը։ Ուրախ եմ։ Ես էլ։ Իհարկե դուք այս պայմաններում չպիտի ծանոթանայիք, բայց ամեն ինչ որ մեր ձեռքերում է։ Դեռ առիթ կունենանք ավելի լավ տեղում հանդիպելու։ Մենք սպասում ենք քեզ։ Երբևէ ոչ մի գանգատ չի ունեցել։ Գիտեք, վերջի շրջանում ինքը հաճախ գլխացավից էր բողոքում, ուղղակի ինքը շատ ծանր աշխատանքային process-ի մեջ է եւ մենք դա հոգնածության ենք վերագրում։ Սրտխառնոց, թուլություն։ Հասկանում եք, իմ ամուսինը ամբողջ կյանքում աշխատել է առանց հանգստանալու եւ երբեք առողջությունից չի բողոքել։ Եթե նույնիսկ ինչ-որ խնդիրներ ունեցել է, երբևէ մեզ այդ մասին չի ասել։ Շատ եմ ցավում, բայց ոչ մի ուսադրող բան չեմ կարող ասել։ Գլխացավերը ու թուլությունը լուրջ խնդիրների հետ է կապված։ Դրանք լուրջ ախտանշաններ են, որոնք հաճախ անտեսվում են մարդկանց կողմից։ Մինչդեռ պետք է դիմել բժշկի օգնությանը, հետագա բարդություններից խուսափելու համար։ Այսինքն, խնդրում եմ ավելի պարզ խոսեք։ Իհարկե, դեռ կրկնակի հետազոտության կարիք կա, բայց ես գրեթե կասկած չունեմ, որ մենք գործ ունենք իշեմիկ նոպայի հետ։ Ճիշտ է, այն անցողի նոպա է, բայց բժշկական լեզվով ասած այն կարող է վերածվել ինսուլտի։ Դուք ճիշտ եք, այն կարող է լինել երկարատև մտավոր աշխատանքի, լարվածության, ստրեսի հետևանքով, բայց ցավոք այդ ամենը ձեր ամուսնու մոտ արդեն հիվանդության տեսքով է, այն էլ բարդ հիվանդության տեսքով, որի համար մենք պետք է անցնենք երկար ճանապարհ։ Այն մեզանից պահանջելու է երկարատև եւ մանրակրկիտ հետազոտություն։ Իսկ հավանականությունը, որ նոպան կատվածի կհանգեցնի, դա եք ուզում իմանալ։ Ես արդեն ասացի, այո, հնարավոր է նման բան։ Այսինքն, ինչ-որ բան արդեն արվում է, որ process-ը կանխվի։ Տիկին, ես նորից եմ ձեզ ասում։ Մենք երկար ճանապարհ պետք է անցնենք այս հիվանդության հետ։ Եվ խնդրում եմ, զինվեք համբերությամբ եւ եղեք լավատես։ Արկայդ ինչ եք խոսում։ Ոչ մի բան, ուղղակի զրուցում էինք, ինչի։ Ես իմ մի տեսակ էր դուրս չեկավ։ Հա, ես էլ զգացի, բայց չգիտեմ ինչ եղավ։ Մենք ուղղակի զրուցում էինք։ Մամ, ինչ է եղել։ Մամա, ինչ ես լացում։ Պապայդ մոտ կատվածի նախանշաններ կան։ Բժիշկը ասաց, որ թույլ նոպա է եղել,
որը բնորոշ կատվածի։ Հիմա պետք է հետազոտեն։ Մենք պետք է սպասենք ու աղոթենք, որ նոպան նորից չկրկնվի։ Ստեղա մնալու։ Չէ, բայց պիտի ուշադիր լինենք, որ չկրկնվի նոպան ու բուժումա պետք։ Հա, մի մտածի։ Ամեն ինչ կանենք։ Ամեն ինչ կանենք ու հոպարի մոտ ոչ մի վատ մի չի լինի։ Ես երևի գնամ գրիկ։ Արկո, հրոյի ու Թամարի միջև ինչ-որ բան է կատարվում։ Հա? Տես ինչ հա։ Այս Թամարիկի պայուսակի միջից եմ գտել։ Սիրող մարդը սենց պետքա լինի։ Սիրած մարդու նկարը հետը միշտ պետքա ման տա։ Լավն է, չէ՞։ Թամարը շատ է փոխվել։ Ու դրա պատճառը դու ես։ Արկո, այս թեման իմ համար ահավոր տհաճ է։ Մենք այս թեմայի շուրջ մի անգամ արդեն խոսացել ենք, քննարկել ենք։ Ու ես քեզ նոր բան չունեմ ասելու։ Իսկ եթե դու մնում ես նորից քո կարծիքին, ուրեմն դու էլ, Թամարդ էլ, ինձանից հեռու եք մնում, հասկացար։ Լավ, ով է ինձ խաբում, ով։ Մամային ոչ մի բան չասեք։ Չեմ ուզում, որ ավելորդ անգամ անհանգստանա։ Պետք չի իրան ոչ մի բան ասել։ Լսեցիք ինչ եմ ասում։ Բայց չենք էլ կարող խաբել, Մակար։ Հոպար մեզանից ոչ մեկի անհանգստությունը ավելորդ չի։ Ու եթե այսօր էլ չասենք, հաստատ սենց տենես մամային ասելու ենք։ Հիմա չէ, այսօր չէ։ Ես ինքս իրան ամեն ինչ կասեմ, երբ հարմար լինի։ Ու մի բան էլ, մի չափազանցրեք։ Ես ուղղակի գեր հոգնած էի, գլուխս ցաված երևի։ Մի քանի օր կհանգստանամ, ամեն ինչ կանցնի։ Հասկացաք ինչ եմ ասում։ Պապ, դու մոռացար ինչ ասաց բժիշկը։ Եթե հիմա հետևողական չլինես, եթե հիմա համապատասխան բուժում չստանաս, ամեն ինչ ավելի վատ կլինի։ Հոպար ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան մենք պատկերացնում ենք։ Ու պետք է լուրջ բուժում ստանալ, որտեղ առողջությունը ամենակարևոր բանն է, ու պետք չի մատերի արանքով նայել։ Քեզ երևի թվում է, որ մենք քեզ վախեցնում ենք կամ չափազանցնում ենք։ Բայց եթե մենք քեզ ժամանակին չհասցնենք հիվանդանոց, ես նույնիսկ չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե ինչ կարող էր կատարվել։ Լավ, հասկացանք։ Ես խոսք եմ տալիս ձեզ, որ կգնամ բժիշկների մոտ կբուժվեմ, բայց դուք էլ պիտի ինձ մի բան խոստանաք, որ վերջ եք տալու այս լաց ու կոցին։ Հենց եք ձեզ սպանում, ոնց որ ծայրահեղ ծանր հիվանդ եմ։ Մի քանի օր կանցնի, ասեցի կհանգստանամ, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ մամայի հետ ես հետո կխոսեմ։ Հիմա հարմար չի ուղղակի։ Երբ որ պետք լինի, ես կխոսեմ։ Դուք այդ մասին մի մտածեք։
Շատ ապրեք, շատ ճիշտ եք անում։ Մամ ջան, կներես, գիտեմ, որ զանգել ես ու… Հա ոչ մեկըդ, հեռախոսի զանգերից չպատասխանեցիք, գոնե մի բառ ասեիք։ Տիկին Բելա։ Գրիգ, դու չես տեսել քեզ ինչքան եմ զանգել։ Խոսա։ Տեսել եմ, ուղղակի այնպես վիճակ էր, որ չէի կարող պատասխանել։ Էդ ինչ վիճակ էր, որ բոլորը տնից գնացիք ու չբարեհաճեցիք իմ զանգերին պատասխանել, հա։ Էդ ինչ վիճակ էր։ Մամ ջան, տատ մեքենաս էի խփել։ Ահա ինչ որ մեկը հոպարին ասել էր, որ ես շատ վատ եմ ու հիվանդանոցում եմ։ Հա, մամ ջան, ծանոթ մարդ եք տեսել։ Մենք էլ չուզեցինք քեզ անհանգստացնել։ Չհասկացանք էլ ոնց բոլորով տանից դուրս եկանք։ Իվան լավ ես Գրիգ, բան չի եղել։ Հա, լավ եմ, իհարկե բան չի եղել, տատ։ Ոտի կանգնած եմ, որ վատ լինեի, ստեղ չի լինի կանգնած։ Ուղղակի մի փոքր մեքենան ա վնասվել, ոչ մի լուրջ բան չկա, մի անհանգստացեք։ Մամ ջան, բոլորս տեղ ենք, քո առաջ կանգնած ենք։ Ոգես չէինք խաբելու։ Եթե բոլորս տեղ ենք, ուրեմն ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Գրիգ Բարաֆը։ Ռաֆին զանգեր զգուշացրել եմ, ոչինչ, մի ուրիշ անգամ կգա։ Ալո։ Արկո վաղը պիտի օֆիս գայր, բայց տուն արի, տանն ենք աշխատելու մի քանի օր։ Լավ, բայց բան ա եղել։ Ոնց էր ման պապան։ Ոչինչ, արդեն հանգստացել եմ։ Արկոն ա գալու աշխատել, համոզեցի, որ դուրս չգա տնից։ Ճիշտ ես արել։ Ես էլ էի շատ անհանգիստ։ Ես էլ։ Ու հիմա անընդհատ վախենում եմ։ Ուղղակի չեմ ուզում իրեն ասեմ, որ վախենում եմ, բայց դե վախենում եմ, ինչ անեմ։ Մամ, ես էլ մտածում եմ ոնց աղայքին նստելու։ Դե հիմա պիտի անընդհատ կողքին լինենք, ուշադիր լինենք։ Ուղղակի Տոմ, քեզ ուզում եմ մի բան խնդրեմ։ Տոմ, հասկանում ես, հիմա Արկոն հաճախ ա գալու մեր տուն։ Հասկացա։ Բայց ես ուղղակի չեմ ուզում, որ տանը լարված մթնոլորտ լինի։ Ես ուզում եմ, որ դու մի փոքր հորդ մասին մտածես, հասկանաս, որ այդ մթնոլորտից ինքը իրան կարող ա ված գա։ Մամ, ես ամեն ինչ հասկանում եմ։ Պապա հիմա չպետք է լարվի, չպետք է զայրանա, չպետք է ներվայնանա։ Մամ, ինչ ես ուզում որ անեմ։ Կլինի ավելի պարզ ասես։ Տոմ, դե գոնե ձևի համար։ Մամ, եթե ես ձևի համար Արկոին սկսեմ ցույց տալ, որ ուրախ եմ, հետո ինչ է լինելու, կասես։ Դու ուզում ես, որ ես ձևի համար Արկոյի հետ իմ հարաբերությունները լավացնեմ, ջերմացնեմ, հա։ Ուզում ես ցույց տամ, որ ամեն ինչ լավ է, որ պապայի համար լավ լինի։ Հա, ես չեմ ասում, որ պապայի համար պատրաստ չեմ ինչ-որ բան անել։ Բայց խնդրում եմ քեզ, անկեղծ ինձ ասա։ Դու եկել ես ինձ ասես, որ ես Արկոյի հետ իմ հարաբերությունները ջերմացնեմ, որ շփվեմ իր հետ կամ հետո ամուսնանամ։ Ու նրա համար, որ պապան լավ լինի։
Էդ ես եկել ասես, մամ։ Տոմ, ախր ես նման բան չասեցի, ախր չես թողնում խոսեմ։ Ախր պարտադիր չի, որ ասես։ Ես այդ ամեն ինչը տեսնում եմ։ Ինչ, պապան ավելի լավ կլինի։ Ավելի լավ կլինի, եթե իմանա, որ ես ձևացնում եմ, թե իբր երջանիկ եմ։ Պապան իրան դրանից ավելի լավ կզգա, մամ։ Ախր ես հոգես չեմ ասում ամուսնացի Արկոյի հետ։ Ասում ես։ Դու ուզում ես, որ ես ջերմացնեմ հարաբերություններս Արկոյի հետ։ Դու ուզում ես, որ ես առաջինը ինքս ինձ խաբեմ։ Արկոյին խաբեմ, պապային խաբեմ։ Դու ուզում ես, որ ես խաբեմ, մամ։ Տոմ, ես ընդհանրապես ուզում եմ, որ Արկոյի հետ վերականգնես ձեր ընկերական հարաբերությունները։ Զգացմունքների մասին ոչ ոք չի խոսում։ Նորմալ ընկերական ջերմ հարաբերություններ, ուրիշ ոչինչ։ Մամ, Տոմ, հասկանում ես, ես ուզում եմ, որ տանը առողջ մթնոլորտ լինի։ Տոմ ջան, ես չեմ ուզում, որ դու քո պահվածքով Արկոյին ցույց տաս, իբր սիրում ես իրան։ Ես ընդհանրապես ուզում եմ, որ դու քեզ առաջվա նման պահես։ Արկոյի հետ կլինի թե մնացածի։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու օգնես քո հորը։ Որ տանը լարված մթնոլորտ չլինի։ Ժպտա առաջվա նման, Տոմ ջան, ինչ կլինի։ Ուղղակի ժպտա։ Բարև Արկո։ Բարև ձեզ։ Բարև Արկո։ Համեցի։ Բարև Արկո։ Ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Դեմ չես, չէ՞, եթե մի որոշ ժամանակ տանը աշխատենք։ Չէ, իհարկե դեմ չեմ։ Եթե ձեզ հարմար է, հուսով եմ ոչ մի բան չի եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել։ Ուղղակի ուզում եմ հանգստանալ մի քիչ։ Պապ, բայց ինչ տարբերություն տանը կաշխատես թե օֆիսում։ Խոստացել ես, չէ՞, որ կհանգստանաս։ Դե եթե չեք ուզում որ աշխատենք, ուրեմն մեզ համար կամ սուրճ կամ թե բերեք։ Չէ, Արկո։ Դեմ չեմ։ Ես էլ։ Դե դուք նստեք զրուցեք, ես գնամ պատրաստեմ ձեզ միանամ։ Մամ, օգնեմ քեզ։ Արի։ Տեսնենք կստացվի տանը աշխատել։ Ինչ ենք անում։ Դու չգիտեմ, բայց ես տուն եմ գնում։ Գնում ես տուն, ինչ անես։ Պարապ եմ։ Ոնց որ մենակ ես եմ մտածում, որ դեմը քննություններ կա։ Թե մտածում ես Մարին էլի կգա ու դու տանը չես լինի։ Քեզ հաջողություն եւ բարի բախտ ընկերս։ Ռավ սպասի։ Ինչ սիրահարվել ես, ահա որ նեղացկոտ ես դարձել։ Հետդ խոսալ չի լինում։ Կամ նորմալ բաներ խոսա, կամ էլ ընդհանրապես մի խոսա, հա։ Դե բայց ինձ ինչ ես խափում։ Կամ ինձ այնց ինչ ես ամաչում։ Մեկը պարզ երևում է։ Աղբոր պես էլի։ Այսօր որ քեզ դասին կողքից տեսնեիր, հաստատ տենց չէիր ասի։ Ինչ էր որ։ Մարիի մասին էիր մտածում։ Պլաններ էիր կազմում, չէ՞։ Դե մեկ-մեկ ժպտում էիր։ Այդ որ պահներ, հա, երևի քայլում եք դեպի քահանան։ Թե արդեն ասել էր հնազանդ եմ։ Արա, բայց ինչ ապուշ ես դու։ Եթե այս տարածքի մասին է խոսքը, ուրեմն հնարավոր է ինչ-որ բան փոխել։ Ահա, ես հենց դա եմ նկատի ունեմ։
Եթե ամեն ինչ իմ ասածով անենք, համ ֆինանսապես, համ էլ տարածքային առումով մահին խնայողություններ կանենք։ Չեմ խանգարում։ Չէ, Տոմորի։ Ապրես։ Պապ հերիք չի աշխատես, արդեն քանի ժամ է։ Ինչ-որ բան է եղել։ Ձեզ վատ եք զգացել։ Չէ, ընդամենը գլխացավ եմ ունեցել գեր օգնածությունից։ Տոման ու Մարոն էլ ինձ դրել են ծանր հիվանդի տեղ։ Եթե ուզում եք, էլ չշարունակենք։ Թող մնա վաղը կամ երբ ձեզ լավ կզգաք։ Չէ, Արկո։ Այս պրոյեկտը պիտի ժամանակին հասցնենք։ Պապ, բայց Արկոն ճիշտ է ասում։ Հետո ինքդ էիր ասում, որ Արկոն մենակ էլ գլուխ կհանի աշխատանքից։ Արկոն հաստատ չի նեղանա, որ մի քիչ պարկես ու հանգստանաս։ Հա, խնդիր չկա։ Կանենք նենց ոնց ձեզ հարմար է։ Ես լավ եմ։ Շարունակում ենք։ Տոմա, թող աշխատենք, էլի։ Քիչ մնաց։ Չպատմեցիր։ Երեք ոնց անցավ։ Պատմելու բան չկա։ Լավ ընդունեցին քեզ։ Չեմ տեսել ոչ մեկին։ Այսինքն դե Մակարը, Օպարը։ Լավ չէր տարել այն հիվանդանոց, տենց չստացվեց մեր հանդիպումը։ Լավ չի, որ այդ մարդուն հիվանդանոց էին տարել, բայց երևի բարին էլ էր, որ չստացվեց հանդիպումը։ Սենց նեղված ես, որովհետև Մարիին էլ չես տեսել։ Ապեր դու ուրիշ անուն չգիտես։ Գիտեմ, բայց քեզ ինչի ուրիշ անուն հետաքրքրում է։ Չէ։ Ապեր Մարին գրիգի հետ կապ չունի։ Տես քիչ-քիչ սկսում ես խոսալ, բացվել։ Մարին ուղղակի իրանց հետ նույն տան մեջ է ապրում։ Բայց ոնց հասկանում եմ, գրիգի իրան այդքան էլ լավ չի վերաբերվում, բայց հարցեր չեմ տվել, որ իմանամ ինչի համար։ Ուրեմն զանգի Մարիին էլ հարցրու։ Գժվել ես։ Լավ, հարց եմ տալիս, ասում ես գժվել ես։ Բան եմ ասում ես ցնդել ես։ Մեկը աղբորդ ընկերուհին չի։ Զանգի համ էլ կիմանաս ընթացքում ով ում հետաքրված ու ինչի։ Ում ես սպասում։ Հենց հիմա էլ զանգի։ Ես ոչ մեկին չեմ ուզում զանգեմ ու ոչ մի բան հարցնեմ։ Ամեն ինչ ոնց որ կա, տո տենց էլ մնա։ Լավ, ինչ եղավ այդ նկարը։ Վախենում եմ Մակարին հարցեր տամ, որ չբարկանա, բայց ոնց որ թե լավ է։ Ես մի քանի ժամով սալոն գնամ, տանն ես չէ կողքը կլինես։ Հա, մամ, իհարկե, հանգիստ գնա։ Կներես, որ իմ խոսքով նեղացրեցի քեզ։ Մամ, խնդրում եմ, տենց բան ինձ մի ասա, հա։ Կներես մի ասա։